M6-ի ճանապարհաշինական աշխատանքներին շարունակում է խանգարել հատկապես մեծ բեռնատարողության մեքենաների երթևեկությունը։ Հիմնանորոգումն իրականացնող շինարարական երեք կազմակերպությունների համար առավել բարդ է անվտանգության կանոնների պահպանումը։ Շատ վտանգավոր է մեր համար, ամվի վարորդների համար եւ այլ վտանգավոր բան սիտուացիան ամենուրեք։ Մտահոգիչ է նաեւ շինարարության ժամկետների մեջ տեղավորվելու հարցը։ Երթևեկության պատճառով աշխատանքները դանդաղում են, իսկ շինարարությունն ունի ժամկետներ, որոնք շինարարական կազմակերպ ությունները պարտավոր են պահպանել։ Դա երեք պատվիրատուի գերագույն խնդիրն է իմ կարծիքով, որ արգելել նոյեմբերանից դեպես կողմ պտղավան Խաշմերուկից բեռնատար մեքենաների կամ թեկուզ բոլոր մեքենաների երթևեկությունը դեպի Վանաձորի կողմ, այլ այդ երթևեկության ուղղությունը փոխել նոյեմբերանով, որպեսզի կարողանան շինարական կազմակերպությունը նորմալ եւ անվտանգ և ռացիոնալ ժամկետներում կարողանան շինարական աշխատանքներ կատարել։ Այս պահին Քոբայրից միջև Սանահին կայարան հատվածում հողային աշխատանքներ են իրականացվում։ Գարնանից արդեն նախատեսում են բետոնե աշխատանքներ սկսել։ Սա Հորիզոն 95 շինարական կազմակերպության շինարական բազան է։ Նախագծով մեծածավալ բետոնե, այդ թվում մոնոլիթ բետոնե կոնստրուկցիաներ են կառուցելու։ Ուստի կազմակերպությունը մեծ քանակությամբ խճի և ավազյան հրաժեշտություն ունի։ Տեղամասի ցանված բազալտե քարերը որպես հումք են տեղափոխվում այստեղ։ Ցանկանում ենք այնպես կազմակերպել, որ ձեռքբերովի ծախսատար չլինեն մեր հումքերի ձեռքբերումը, այդպես պատճառով մենք օգտագործում ենք նաև քարջարդիչը և մեր սեփական բետոնահանգույց։ Տվյալ տեղամասում նախագծով նախատեսված է նաև մեկ կամրջի վերանորոգում և նորի կառուցում։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Լուրեր,